Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցիզի ցուցահանդես նվիրված հայկական ժառանգության Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 6-րդ ամառային համալսարան։ Փակուն ցինիզմին հերթական դրսևորումն է ցուցաբերած ներգրավելով Երևանի ով ներքը քեղաթ հիմնադրամի հայտարարությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության 26-րդ նիստը։ Արցախեն բրենդեղ անվաստներում վերաբերող հարցերը խորհրդարանականների ուշադրության կենտրոնը։ Արևմտյան Հայաստանի զավակները Աշիլ Քորկին, Շան Ազնավուր և Երվանդ Քոչար Ազատի ուշամդրաններ են հատված։ Ֆրանսայի ընտանիքը Մատենաթեանի նվիրաբերածը հայերեն առաջին դպագիր ատվածաշունչին օրինակը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդը կգազմագերբեր 6-րդ ամառային համալսանը նվիրված հայկական ժառանգության պահպանման ու զարգացման միջոցառումը տեղի ունենա 08 սեպտեմբեր Լիոնի Նոթրդամ Դենարեկ հայկական եկեղեցին մեջ։ Այս տարի ամառային համալսանի կենտրոնական թեման է հայկական շահերը ու պաշտպանությունը միավորված ազգերու կազմակերպության մեջ միջոցառման նպատակն է քննարկել հայկական հարցերու միջազգային պաշտպանության և համապնդել հայկական համայնքներուցային միջազգային հարթագին վրա։ Միջոցառումը կմերկնարկի հանդիսավոր փացման արարողության, որտեղ ելույթ կունենան ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան։ Անոնց կմիանան Վարդան Սիմոնյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարին տեղակալ և Գիլերմո Գարամանյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան Արգենտինոյին մեջ։ Փանախոսներն իրենց ելույթներում երկը համարոդեն հայ ժողովրդին ավունքներու պաշտպանության մարդահրավերներն ու հաջողությունները, Արևմտյան Հայաստանը, որը փնակչություն ավելի քան 1 տարի զրկված է իր հողեն, դպրոցները եւ համասարաներն, իր ավունք ուներ համասարաներու մեջ կրթելու իր փնակչությունը, որը կգտնվի աքսորին եւ լուծին տակ, պահելով իր ավանդույթները ունեցվածքը եւ իր ավունքները։ Հանդիպան փակման արարողությանը կմասնակցեն հյուրերը՝ վայելով ֆուրշետ եւ գտնվածքի ջմբելիքներ, ասում միջոցառումը մեկ անգամ եւս կշեշտեն կարեւորությունը, որ ունի Արևմտյան Հայաստանի ժողովրդի ժառանգության իրավունքներու պաշտպանությունը։ Մուտքն ազատ են, բոլոր ցանկացողները գրավիրվի մասնակցելու ազգ կարևոր միջոցառմանը, որը նպատակ ունի բարձրացնել հայկական հարցերու միջազգային դեսանելիությունը եւ միավորել հայկական համայնքները։ Քեղաթ գիտավելուծական հիմնադրամը կդատապարտե եւ անթույլատրելի կհամարի Արևմտյան Հայաստանի Հանրապետության այլաքաղաք Երևանի մասին ադրբեջանական կամ թուրքական օրհներքի պատրաստումն ու տարածումը։ Ալիևյան ռեժիմի նկարդումները Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ շարունակաբար գաճին հորերս հրապարակվեցավ իրենց կեղծ փնորոշմամբ Երևանի թուրքական հանրապետության պետական օր ներքը, որը փոխանակությունը Երևանը օտար ցերքերին ազատելու եւ հետ վերադարձնելու մասին է։ Օր ներքի հեղինակ Ադրբեջանի ժողովրդավարական արտիստ կոմպոզիտոր Չավան Շիրկյուլևն է, ով ինչպես ինքը գնշել, Ալիևի ֆավորիտն է եւ նախագահական վերջնտրությունների մեջ աջակցած է անոր։ Հոսպասի շարունակությունը կնակարդարված են Մեթիվին գայքը։ 12 օգոստոս կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 26-րդ նիստը։ Նիստը փացվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանի ողջունի խոսքով, որտեղ անշնորհավորեց նիստին մասնակիցներուն Սերվին Թաշնագեին 104-րդ արդարձին նվիրված միջոցառումներով բաց շարժ կազմակերպելուն կապակցությամբ։ Այնուհետև նա շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանն խոսեց Ֆրանսիայի Ռիվերի հայկական խմբակին կողմեն կազմակերպող ամենամյա հաշտահանդեսի մասին, շեշտելով այդ միջոցառման կարևորությունը խորհրդանշական բնույթը, հատկապես խաչքարի խորհրդանշին շուրջ։ Տիգե Մարգոսյանը ելույթի մեջ գոհանակություն հայտնեց մամ մշակութային միջոցառումներու գազմագերման համար կարևելով իր մշակութային արժեքներուն տարածումը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանն իր հերթին եւս մեկ անգամ հիշեցու 08 սեպտեմբեր կանալի կամարային համասարանի մասին, նշելով, որ այն նախատեսված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայերուն աջակցման համար։ Պարոն նախագահ նաեւ անդրադարձավ Կոմիտասի շքանշանին կարևորությանը։ Արևելյան Հայաստանի ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերու մշտական հանձնաժողովի գաղափարման դիրույթը լայն է ու բազմապովանդակ, քննությունն ու անելիքները շատ են։ Ուստի անցած ընթացքի ընթացքը պահանջված է հանձնաժողովի արդյունավետ աշխատանքը։ Սպավածություն ու մասնագիտական կողմնորոշման աշխատողներուն ու գործատուներուն հաշմանդամներուն ու ցեղ անձերուն տարեցներուն ու ավակներուն Արցախին բրինդեղը համված հայնակիցներուն վերաբերող խնդիրները գլխատասային հանձնաժողովին ուշադրության կենտրոնին մեջ էին։ Ամփոփելով անցած ընթացքի աշխատանքները հանձնաժողովի նախագահ Հերիքնաս Տիգրանյան կարևորած է օրեստիր կորձադիր համագործակցությունը, որը արդյունքը հնարավորություն կընձեռվի վերացնել իրավակ իրար պրակտիկային մեջ գոյություն ունեցող խնդիրները։ Աշիլ Գորգին ծնած է Արևմտյան Հայաստանի մեջ, անոր ծննդյան տարեթիվը հստակ հայտնի չէ, սակայն հաստատված է, որ ան ծնած է 1902-ից 1904 թվականներում։
Պատանեկան տարիներում Նադոյան ականատես եղած է ցեղասպանության, որու հետևանքով սովեր մահացած է անոր մայրը, ծնողներին զրկված, ոստանեկ տեղափոխված է Միացյալ Նահանգներ եւ իր համար նոր անուն վերցուցած իր նշան կյանքի նոր փուլին մեկնարկի։ Այնուամենայնիվ երիտասարդ տարիներու սարսափելի շողությունները կհետապնդեն անոր ողջ կյանքին ընթացքը, մեծապես սահմանելով անոր արվեստը։ Հոսվածին շարունակությունը կրնակ արդարվեսան Միաթիվին գայքը։ 2024 թվական 15 օգոստոս Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը շնորհության մեջ կտնել Շառնազնավորին Ծննդյան 100-ամյակ, Երևան Քոչարին Ծննդյան 125-ամյակ գարծաթե հուշատրամները։ Տեղեկությունը կհայտնեն կենտրոնական բանկին մամուլին ծառայությունը, Ֆրանսիայի նշանավոր երկիր, երկհան Շառնազնավորի հուշատրամին դիմերեցին ազնավորին շնորհված հայրենիքի շքանշան է։ Հավերժության նշանին համայնապատկերին վրա։ Թարցրեցին Շառնազնավորին դիմապատկերն է կրկին համերժության նշանին համայնապատկերին, նաև Հայաստանի եւ Ֆրանսիայի Հանրապետությունների թրոշների միացրվող պատկերն է։ Էսքիզներու հեղինակը Հարություն Սամուելյանն է, ուշադրամը հատվածել է Հայաստանի դրամահադարանին մեջ, ասաթե ուշադրամին անվանական արժեքը 1000 դրամ է։ Քաշը 33.6 գրամ, դրամագիծը 40 մմ։ Ուշադրամը հատված է 1000 հատ խմբականակով։ Հատվածի նշանակությունը կնակ արդարվեց Նյութիվին գայքը։ Ֆրանսահայ Սարաֆյաների ընտանիքը Մաշտոցյան Մատենաթանին է նվիրաբերած հայերեն առաջին դպագիր հատվածաշունչին, իր օրինակը Նահտնացյանը պատկանած է նվիրադու ընտանիքին նախապապ Հակոբ Քահանա Փոյաջյանին, որը եղած է զինվորյալ հոգևորական այն թաբին մեջ։ Սարաֆյաներու հայոց ցեղասպանության փրկված նախնիները ոսկեին հատվածաշունչը փոխանցած են Սերենտեսերունդ եւ նվիրագամ ասունքը հանգրվանած է Մատենաթանին մեջ։ Մատենաթանին արխիվը գբահվի այն թաբ քաղաքի 1920 թվական պաշտպանության մասնակ Հակոբ Քահանային լուսանկարը ցերքին սուր եւ զենք։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։